I think very important one point for us, but Կարծում եմ, մեզ համար կարևոր միա, որ վաստակեցինք, հաշվի առնելով, որ երկրորդ խաղակեսում 10 հոգով էինք խաղում։ Ընդհանուր առմամբ հանդիպումը շատ բարդ էր, բարդ մրցակից, բայց մենք ցույց տվեցինք մեր բնավորությունը։ Շատ դժվար է 10 հոգով խաղալը, բայց եւ այնպես կարծում եմ, որ երկրորդ խաղակեսում մենք ավելի լավ տեսք ունենք, քան մրցակիցը, եւ մի փոքր ավելի մեծ ճնշման դեպքում կարող ենք երկրորդը խփել, բայց ցավոք միայն 1 միավոր։ Yes, I score first goal for Urartu and Առաջին գոլը սխփեցի Ուրարտուի կազմում, ինչի համար շատ ուրախ եմ։ Այս գոլը ողջ թիմի վաստակն է, այն թիմի համար էր, իմ ընտանիքի ու որդուս։ Ես որոշեցի նշել գոլը, վազելով դեպի այն տրիբունան, որտեղ նստած էին 90 տղաս։ Ինձ համար դժվար չէ նկատել նրանց, ես նրանց միշտ եմ տեսնում։ Մեզ միացել են փորձ ունեցող լավ ֆուտբոլիստներ, որոնք խաղացել են մեծ ակումբներում։ Կարծում եմ, որ նրանք լավ ազդեցություն կունենան երիտասարդ խաղացողների եւ ընդհանուր առմամբ թիմի վրա։ For all team.